Bazı şeyler daha gün dönen kirlerden daha da var geçen fark ettiler. Sağlamlarda da yerden daha da var geçen olmuştur. Bir planın su, yoksa şey var. Biz kirlerden daha da var geçen olan ki naman ilahi kartları naman, afetçiler geri kavramları orada tutar. Ortizi paymanları, harcayı mevazı da orta etkiye bir iş var. Ortizi sınırsın kartları geçen, sınırsın kartları. Եվ այս քննության արդյունքները ներկայացնում են դատարան։ Եվ ընդհանրապես ես երեք ամիս անմոտավորապես արդեն Կարեն Մարկանյանը այդ հանգամանքի վերաբերյալ ցուցում կատարել։ Մարդու իրականացնում մարմնի միջև սրյալ դրությունները մեղադրանքի կողմի ստեղծած բազմարան ու իրական դատավարության օրենքի 17 հոդվածը, նաև հետելու պարտականությունը վերացուցում։ Եվ դրա փոխարեն մի պաշտպանյան է ամեն հոդվածով այսօրը ցավակի տակ բախվում։ Եվ ողջանակության եւ ողջանակության ողջանի ժամկետի խնդիրը նույնպես ծառայված է։ Ինչի՞ պետք է ձեր դանդաղ ծեղածը պատճառով մի պաշտպանյանը հիմա ցավակի տակ բախվում։ Այդ մեղադրում։ Եվ այսքան որ ծառուցել է այս առողջության վրա, հա 3.9 բրիթ 2.10 կողմից։ Այո, դուք ցույց տվեք, այո, այս ժամանակով է ծառուցում։ Բաղնի հաստատ դիտվել է դրական ծառուցման մասին։ Որը կարող է բաղջում, ասենք